Օգոստոսի 21-ին ժամը 22:25-ին ոստիկանություն զանգած անձը հայտնում էր, որ եթե 10 րոպեից իր ծանոթին աշտարակի ոստիկանները բաց չթողնեն, ապա նա կպայթեցնի ոստիկանության աշտարակի բաժնի շենքը և կվնասի բաժնի ղեկավարությանը։ Ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները րոպեների ընթացքում ճշտեցին զանգողի անձն ու գտնվելու վայրը։ 42-ամյա տղամարդն ազանգից 25 րոպե անց հայտնաբերվեց աշտարակի Պրոշյան փողոցում և ձերբակալվեց։ Նախաձեռնվել է քրեական վարույթ։ 42-ամյա տղամարդը տեղափոխվել է ոստիկանության աշտարակի բաժնի ձերբակալվածների պահվան վայր, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։